Ուկենց մեր դանդգեցեմուլ բյուջետ չի, բաղեմիս գայրթյանի բաս, մինդինար ես ես գասուլց գետան չենարեմիս գայրթյանի որաս որմոզնա խուտի աթասի լար, հեխլատ գես դավուշվատ բիմդինարյովս մուշավովա, խենձուղանելու� Դիդի արա մագրամ, դա ախլոյպ 25-25% դորջեր գայեզարդա պետագոգերց, ուշուալոտ պետագոգերց, էխլաս միթի թեպա միցեմուլի է, գայրթյանեպիս դիրեկտորս է, դա խնձուղանելեպս է, ռոմ իմուշավոր համոդենին է դրիս մանձիրս Կասուլ ձել տան շետարեմի գազել բյուջեջի, կայի թվալիս սինոն էդագոգեմիստույս կարգո ուրծիլատ խելպասեմիս զրդա։ Հաղեպս գայեզարդա որիատաս թխութմետ, որիատաս տեկսունեն ծլեպշի, դիդի տանխա հարիվով, Մագրամ, էխրա, շեսասլեմ դոբա ամտ կիտեղ գայիզարդոն դա, խովել ձենց աստու, ոզատ խուտմետի լարին գայիս դեպա, սաշվալոտ, համոդերմը, ձենց աչի շելի բա, նորմալուր կնպասիս միղծելա, ասերոմ, շեսասլեմ էլիա, միմ դինար է ծելսած, բաղ